Բնապահպանության նախկին փոխնախարար Այսեր Ղազարյանը համարում է, որ Հայաստանի անտառների փրկության խնդիրը լուծելու համար անհրաժեշտ է ռադիկալ փոփոխություններ անել այս ոլորտում։ Հակառակ դեպքում անտառները շարունակաբար կոչնչացվեն։ Պետք է ներգրավել համապատասխան պրոֆեսիոնալներն ստեղծել այդ գործընթացները կազմակերպելու մեջ եւ ալտերնատիվ, ուրեմն առաջարկներով հանդես գալ։ Այսեր Ղազարյանի պատմամբ նախարարությունը փայտի հատման վայրեր է տրամադրում այնպիսի տարածներում, որտեղ խտությունը ցածր է, անտառն արդեն կորցրել է իր բնապահպանական ֆունկցիաները։ Եթե տվյալ դեպքում պետական տվյալ ստորաբաժանումը, որը պետ բյուջեից համապատասխան ֆինանսավորում է ստանում, եւ ուղղակի կտրում է կտրելու համար, այսպես ասեմ, մի քիչ ֆետիշացնեմ, չէ՞, ինչ ենք ողում այդ տվյալ ստորաբաժանումը։ Այսեր Ղազարյանը համարում է, որ բացի պրոֆեսիոնալների պակասից բնապահպանության ոլորտում անհրաժեշտ է համալիր միջոցառումներ իրականացնել։ Այս իմաստով նա հատկապես կարևոր է համարում այլընտրանքային վառելիքի առաջարկումը անտառամերձ տարածքների բնակիչներին, այսինքն՝ մի կողմից կառավարությունը պետք է համալրվի պրոֆեսիոնալ մասնագետներով, մյուս կողմից փոխի անտառին որպես փայտի պահեստի վերաբերվելու արատավոր պատկերացումը։ Զորափարոյան Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։